Այսօր հոկտեմբերի 1-ին նախատեսված էր այլ թողարկում, բայց ժամանակ տանողոք է ու իր ընթացքի մեջ անդառնալի որոշումներ ունի։ Սեպտեմբերի 29-ին մեզնից հեռացավ Հայկոն, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, հանճարեղ կոմպոզիտոր, հանճարեղ ընկեր ու մեծ սրտով մարդ։ Ստացվեց այնպես, որ երջանկության մեխանիկան ֆիլմը ստեղծվեց պանդեմիկ հիստերիայի և պատերազմի ամենաբարդ շրջանում, և ստացվեց այնպես, որ սա Հայկոյի վերջին կինոգործն էր։ Այնպես ստացվեց, որ Մաեստրոն այս ֆիլմի համար գրված օրիգինալ երաժշտության հետ նաև մեզ նվիրեց իր երկու գեղեցկագույն երգերի նոր տարբերակները, սերը, որ իր կարիերայի առաջին ստեղծագործություններից է, և խոստովանությունը, որը դարձավ մեր ֆիլմի երջանկության խարիսխը։ Երջանկության մասին պատմող ֆիլմը նաև Հայկոյի մասին է։ Ֆիլմում կան դրվագներ, տեքստեր, ժեստեր, որ վերցված են նաև Մաեստրոյի պատմվածներից։ Ֆիլմը ընկերության մասին է, իսկ Հայկոն իսկական պինդ, ավակ, կրտսեր, միշտ ավատարիմ ընկեր է։ Մենք որոշեցինք չմոնտաժել հաղորդումը, թողնել այնպես, ինչպես եթեր կտայինք նախատեսված եթերի օրը, հոկտեմբերի 3-ին, երբ մենք մեծ վստահություն ունեինք, որ նա ապաքինվելու է։ Բարի երեկո, եթերում Ներս Արի գիշերային շոուն է, ձեզ հետ եմ ես, Ներսես Հավետիսյանը, այսպես այսօր Կիրակի է, հոկտեմբերի 3-ը, և վաղը սկսվելու է նոր շաբաթ, իսկ քանի դեռ գիշեր է ու մենք կանք, ուրեմն պետք է սկսել Ներս Արի գիշերային շոուն։ Բարի երեկո, բարև իմ սիրելի Կոլյա։ Բարև սիրելի Ներսես։ Ինչ անենք այսօր, առաջարկում եմ քեզ անդառնալ այն քո տոնավաճառային հայտարարություններին, որ դու մեզ միշտ ցույց ես տալիս այդ լուսանկարները, այդ տարօրինակ գրություններով, ճիշտ ասեցի։ Գիտեմ, որտեղից ես հայթայթում։ Հետո կասեմ, բայց այսօր իրականում այո, տոնավաճառային են հայտարարությունները, որովհետև ունենք շատ աբսուրդային բաներ, հիմա տեսնենք միասին։ Սա առաջին մեր նկարն է։ Հարգելի հաճախորդներ ջան, 3 հատ կետ, խնդրում ենք լողացեք, նոր եկեք տոնավաճառ։ Պատկերացնում ես, չէ, ուր են հասել, ինչի են հասցրել, որ այս մարդը հանա գրեք կպցրել այստեղ։ Այնքան համաձայն եմ այդ գրողի հետ, որովհետև ես հիշում եմ, օրինակ, Մասիվի յարմրկի տարիները, սեպտեմբերի 1-ին, երբ գնում էինք, օրինակ, սեպտեմբերի 1-ի շորեր առնելու, այս գրությունների կարիքը կար, օրինակ, դու գնացել ես Սևանի յարմրկա։ Հա, միանշանակ գնացել եմ, բայց հլնայի այստեղ ավելի հետաքրքիր բան կա, ինչով է կախած այդ թերթը։ Չգիտեմ, տեսել ես դու։ Ինչո՞։ Հա, դե տոնավաճառը, բայց կա լոգիկա, չէ՞։ Դե շելկա կոչված է, սիրունա, չէ՞։ Կոնսեպտուալ լուծում են տվել ես ամեն ինչ։ Բրենդինգ են տվել ամեն դեպքում, չգիտեմ։ Այս առաջին նկարն է, երկրորդ նկարը, ինձ հետաքրքիր է, այս որտեղ է իրականում փակցված, բայց ամեն դեպքում ուշադրություն առևտրի կենտրոն արգելվում է միայն ներքնազգեստով կամ կիսամերկ մուտք գործել։ Շատ բարդ նախադասություն է իրականում գրված, բայց նրա մասին է, որ կիսամերկ կարճ ասած պետք չի գնալ։ Իսկ այս Երևանյան լճի կողմերը ինչ որ տեղ աշխատող առևտրի կենտրոնն է։ Առևտրի կենտրոն։ Ձերդ էլի մոտ էլի ավելի կոնկրետ ասեմ։ Այո, մի հատ մտնեմ կոֆե առնեմ, կամ ցենց դրա համար գրել, դե դա ուրիշ ինչ անեմ։ Չգիտեմ, ամեն դեպքում ոչ են այդ մարդկանց, որ ձեր աշխատանքային ժամերին մի եկեք այս խանութ։ Պատկերացնում ես, չէ՞, ոնց է բոլորի սիրտը կանգնել մի անգամ, երբ որ ինչ-որ մեկը կիսամրիկ մտել է դա։ Կամ մենակ սիրտը չի կանգնել։ Մենակ սիրտը չի կանգնել ամեն դեպքում, բայց հաջորդը, տղամարդկանց թեմային անցնենք, տղամարդու ամբողջ տեսականի մինուս 40%։ Ներսես, ինչ կասես սրա մասին։ Այսինքն, եթե հագուստ ես առնում, զեղչ չկա, բայց եթե տղամարդ ես առնում 40%, չեմ հասկա։ Նույն անցած տեքստ գրողներ ինձ թվում է, նույն կազմակերպությանն են պատվիր այս ամենի, չէ, բայց ես էլ սենց։ Ամեն դեպքում դու կարաս գնաս մի օր ստեղ ու փորձես։ Վաճառել։ Կարող ենք ես վաճառեն 40%-ով կամ։ Չէ, չեմ ուզում, բայց չգիտեմ ինչ են այդ խանութում, իրոք չգիտեմ ինչ են այդ խանութում տղամարդ վաճառում, մի քիչ տարօրինակ է։ Ամեն դեպքում, եթե ինչ-որ մեկը գիտի, խնդրում եմ ասեք այս խանութը, կգնան մարդիկ առևտուր կանեն տղամարդիկ, ներսեսն էլ կգնա կվաճառվի այն տղամարդը, չգիտեմ, երևի։
Կոլյա, այսօր էլ չխոսաս։ Էլ չեմ խոսում, վերջ։ Okay, չգիտեմ, բայց երևի պետք է մի օր գնալ տոնավաճառ ու հասկանալ ինչ է կատարվում հիմա տոնավաճառներում, որովհետև մոլերը արդեն բոլորին սարքել են մոլագար, հետաքրքիր է, այնտեղ միգուցե կգտնենք ինչ որ կոլորիտային մշակույթ, հա՞, սենց բաներ որ։ Կամ տենց բաներ։ Մի օր արժի գնալ։ Գնանք։ Բայց ես առաջարկում եմ հիմա անցնել մեր գիշերային շոուին։ Ինձ ինչպես միշտ ներսում են Արթուր Բուրնուչյան and Friends Band-ի բոլոր տղաները, տղերք, բարի երեկո, շատ շնորհակալ եմ, որ կրկին ներսում եք եւ ինչպես խոստացել է հիմա ժամանակն է անդրադառնալ գրքերին։ Եվ այսպես, այսօր Հարութ Կբեյանի լոտո գրքից ենք խոսելու։ Այս վեպը հեղինակը սկսել է գրել 2010 թվականին, ավարտին է հասցրել 10 տարի անց։ Գրքի գլխավոր հերոսները երկուսն են՝ Գործազուրկ Պողոսը եւ Երկրի Նախագահը։ Ամեն ինչ սկսվում է այն պահին, երբ Պողոսը համապետական լոտոյի տոմս է գնում հանդիպում նախագահի հետ։ Վեպը ներկայացնում է Նայիրի Երկրի Նախագահի անցյալը, կառավարման տարիները եւ ճակատագրական հանդիպումը Պողոսի հետ, որն է լինելու շահումը նախագահն ինչ է ընծայելու Պողոսին։ Ինչու է նախագահը վիճակախաղ անցկացնում իր գահակալության մայրամուտին։ Պողոսը կհամաձայնի ընդունել նախագահի առաջարկը։ Բոլոր խոսակցությունները, թե կյանքը շախմատ է, չափազանց են։ Պողոս, իրականում կյանքն ավելի նման է շաշկի։ Բոլորը ձգտում են հասնել ինչ-որ բանի, ամենահեշտը ճանապարհին, որ մեկի կամ մի քանիսի վրայով անցնելն է։ Պետք է զգույշ լինել, որ հանկարծ քեզ ֆուկ չանեն։ Չես անցնում, դու անցնում ես քո վրայով կամ հանում են խաղից։ Մի խոսքով, Հարութ Կբեյանի ֆանտաստոռեալիզմով գրված ստեղծագործությունն իրոք կարող է դառնալ ձեր սեղանի դիրքը։ Իսկ մենք շարունակում ենք մեր գիշերը եւ ես առաջարկում եմ ձեզ արդեն այս սեզոնի նոր սերիալներից եւ այսպես դե արդեն բոլորս դիտել ենք Թղթե տան La Casa de Papel-ի 5 նոր էպիզոդները եւ կարծում եմ որ դեռ սպասում ենք այս ֆիլմի զարգացումներին եւ ուզում եմ պատմել ձեզ Apple TV Plus հարթակի նոր աղմկահարույց սերիալի մասին, Foundation-ի մասին։ Սա Իսահակ Այզիմովի համանուն գիտաֆանտաստիկ երապատմագրության վրա նկարահանված բազմասերիանոց ֆիլմ է։ Իդեպ Կոլյա, հայերեն թարգմանությամբ վերնագիրը հնչում է Հիմնադրում։ Իսահակ Ազիմովը հրատարակեց իր առաջին վեպը 1951 թվականին։ Հետաքրքիր է, բայց այս երագրությունը կինոն չի անդրադարձել, թեև նրանք, ովքեր ճանոթ են գործին, հաստատ կգտնեն դրա ազդեցությունը ոչ միայն Star Trek-ում եւ Star Wars-ում, այլ նաեւ դրանք հայտնվել են Futurama-ում։ Այժմ Ազիմովի ազդեցիկ երագրությունը վերջապես մեկնարկել է Apple TV Plus հարթակում։ 10 մասից բաղկացած Հիմնադրումը շոուն կվերահսկվի Քրիստոֆեր Նոլանի հաճախակի գործընկեր Դեյվիդ Գոյերի կողմից, Ազիմովի դստեր Ռոբին Ազիմովի ընտանեկան աջակցությամբ։ Սերիալի արտադրողը Skydance Television-ն է, որը հանդիսանում է Netflix-ի Altered Carbon սերիալի արտադրողը։ Մի խոսքով կարճ հատված Հիմնադրումը ֆիլմից։ По величайшему произведению Айзека Азимова. Они боятся, что вы предсказываете будущее. Они боятся, что в это верят люди. Им не нравится мое будущее. Империя падет. Начнется хаос. Эти события вскоре настигнут нас. Только мы можем сдержать тьму. Եվ նաև ձեզ պատմեմ Squid Game կամ Խաղ կաղամար։ Սա հարավկորեական նոր բազմասերիանոց ֆիլմ է, որը Netflix հարթակում է եւ վերջին շաբաթների ընթացքում կինոքննադատների ուշադրության կենտրոնում է։ Ինչպես եւ իմ ընկերներից մեկն է ասում, կինոքննադատները ծիածան են միզում։ Կանխիկ գումար ունեցող հարյուրավոր խաղացողներ ընդունում են տարօրինակ հրավեր՝ մասնակցելու մանկական մրցույթ խաղի։ Հաղթողին գայթակղիչ մրցանակ է սպասվում, գոյության պայքար, որին սպառնում է հսկայական 40 միլիոն դոլար մրցանակը։ Ես չեմ սփոյլում, նայեք առանց մեկնաբանության մի փոքր կտորել այս ֆիլմից դիտենք։ Ա
Все вы в этой комнате живете на грани. С долгами, которые не можете погасить. Если не хотите участвовать, сообщите об этом сейчас. Это же детская игра. Мы убили всех этих людей. Победители всех шести игр получат солидную сумму денег. Ահ, դիտեցինք հատված արդեն աշխարհում մեծ աղմուկ բարձրացրել, իսկ ոլ ես ու դու էլ շատ-շատ խոսել ենք արդեն այս սերիալի մասին։ Պետք է նայել անպայման։ Պետք է միացնել Netflix-ը ու հասնել նայել։ Ներսային ավարտում ենք ու գնում ենք միանգամից սերիալը նայելու, որովհետև կորեացիք իսկապես հեղաշրջում են կինո աշխարհը, բայց շարունակելով ներսարի գիշերային շոուն, ուզում եմ ասել, որ Արմասն արդեն վաղուց դարձել է մեր ընտանիքի սեղանի գինին։ Մենք մեր պատշգամբում ամառային զով ու աշնան սակավ տակ երեկոները Արմաս շատ են կմպում։ Դուք էլ հիշեք, որ այս գինեգործական նոր ավանդույթ ձևավորած ընկերությունը իր յուրաքանչյուր շշի մեջ ջերմություն ու սեր է լցրել։ Կհանդիպենք կարճատև դադարից հետո և ես կպատմեմ, թե ովքեր են լինելու այսօրվա մեր հյուրերը։ Շարունակում ենք ներսարի գիշերային շոուն եւ ասեմ, որ այս աշուն սեպտեմբերի 13-ից հեռուստատեսային էկրան բարձրացավ նաեւ հայկական մի բազմասերիանոց ֆիլմ, որի ցուցադրությունը դեռ շարունակվում է։ Ես առաջարկում եմ հիմա դիտենք մի հատված երջանկության մեխանիկան ֆիլմից, որից հետո կասեմ, թե ինչ ենք անելու։ Ահա սա մեր մեծ թիմի ջերմ ու իմ կարծիքով շատ հուզիչ աշխատանքն է։ Ֆիլմը դեռ հանրայինի եթերում է և նոր շաբաթվա ընթացքում կցուցադրվի երջանկության մեխանիկայի եզրափակիչ 4 սերիաները։ Այդ առիթով թույլ տվեք ներս կանչել ֆանտաստիկ դերասանախմբի ընդամենը մի փոքրիկ մասին. Արսեն Գրիգորյան, Գրիգոր Աղախանյան, Ռուբեն Մուրադյան և Նազենի Հովանիսյան, ներս եկեք։
Շնորհակալություն մեր դիժական երաժիշտներին, բարև ձեզ, մեռնեմ, ես ձեր ջանին, ես որ ձեզ տեսնում, միանգամից սենց է դառնում դեմքս ու հիշում եմ նկարման հրապարակը, թե ինչքան տաք էր ու ինչքան ջերմ էր ու ամեն ինչ լավ էր։ Ոնց եք։ Մենք երևի արդեն շատ լավ ենք, որովհետև մենք էլ հիշեցինք թե նկարահանման հրապարակը, թե այն երջանիկ պահերը, որ ապրել ենք միասին Վաշտան ջան։ Ռուբոյի տեսմինա է, ռուբոն։ Ոնց էր գովում, ռուբ, գրեթե հավատում է։ Ես է տեսանի վերջերս, որ դիտում էինք արդեն սերիալը, այդ տեսանը, երբ որ դիտեցի, հիշեցի նկարահանման օրերը։ Ախր, թե որ դու չէիր լսում։ Ես կողքը կանգնած է, ես այդ ժամանակ ֆիքսում էի Նազոյի դեմքը, թե ինքը ամեն անգամ մի քանի դուբլից հետո նույն ձևով զարմանում է ու մտածում, ինչ լավ է գովում իր ընկերոջը։ Պարապել էինք, ճիշտ ասած։ Ստացվեց։ Ես ամ ուշարություն դարձեք, որ Ռուբոյի ոտերը հանգիստ գետին, այսքան մը սոտում են, այ Գրիշ, բայց ուելի ներայնանում է, որ Ռուբոն ինձանից զոյով, այ Գրիշ, բայց անկեղծ են չես ասում, Գրիշ, բայց Ռուբոյի կողքը բոլորը ես դա մտածեցի ու հատուկ ավելի առաջ եմ նստել ու ֆիքսեցի այդ բանը, բայց ես պարապել էի համելու, ես առաջին անգամ չեմ ստեղ որ այդ Ռուբոյի ցա միշտ ցած։ Լավ, մենք լավ ենք։ Մենք լավ ենք, դու ո՞նց ես։ Ես լավ եմ, ես դեռ շատ կարող եմ։ Շատ զբաղված ես վերջի շրջանում ոնց որ։ Շատ զբաղված ես։ Դե աշխատում եմ, ես արդեն ընտանիքի հայր եմ, ոնց որ ասում։ Դե շատ նոր եմ էլի այդ ակումբում, տղեկ չեմ։ Հասկացա։ Արշան, դու ո՞նց ես։ Ես լավ եւ ես էլ հիշեցի մեր նկարահանման օրերը, թեպետ իմ օրերը քիչ էին, կապ չունի, բայց բովանդակալից։ Ֆենոմենալ արագ էր նկարահանվում դրա համար։ Բայց բոլոր սերիաներում կա դուբլի դերաս են։ Հա, եւ այսօր իմացա, որ բոլոր սերիաներում կան, ինձ թվում էր չէ, քիչ դուք Արսեն Գրիգորյան, խնդրում եմ։ Դե իհարկե իմ բախտը ինչով էր բերել, որ կերպարային գործընկերն էի հերոսուհու Նազենի ու հետեւաբար եթե հերոսուհին դեռ իր աշխատանքը չի կորցրել, գոլեգաներն էլ տարածվում են այդպես պատճառով, այո, շատ լավ կոֆե խմեցի ես ամբողջ նկարահանումների ընթացքին, որովհետեւ դա այնպես օֆիսային բաներ, որ միշտ պետք է ինքը ճողինի։ Բացարձակ հրաշալի դեր էր։ Գնում էի Նազենի խաղնեի ըմբոշնում վայելում, սուրճս կար, ամեն ինչ։ Ոնց էիր ասում սուրճը, սուրճով սուրճ։ Սուրճով սուրճ էինք խմում։ Ես իսկ չեմ պահելու որպես հաղորդավար, մենք թիմով, մենք մեզ հարց ենք տալու, մենք պատասխան։ Մենք ցես թիմով կշփվենք, Կոլյան ինձ թվում է ընթացքում ինչ որ բաներ կբստերի, որտեղ նա հիմա դիտում է։ Բարի երեկո Կոլյան ջան։ Բոնջորնո։ Ես առաջարկում եմ, որ հիմա սպասում ենք բստերին։ Այո, Կոլյան իսկապես անսպասելի իտալացու դեմքով, չէ՞, մեքսիկացու դեմքով է նստած։ Ես դեռ լսում եմ ընթացքում։ Ներսես, իսկ Մարիոն Նիհար ժամանակ, չէ՞, Կոլյան։ Քոլա դու ներսուն անընդհատ իսկ գնում ես, բայց լավ։ Իսկ քեզ համար հեշտ էր արդյոք խաղալ մի կերպարի, որի նման ընկերներ դու ունես, այսօր էլ ունես։ Շատ ցավոտ էր այդ ամեն ինչը, եւ ի սկզբանե շատ վախենալու, որովհետեւ ընկերները, որոնք Փարքաստո կան հիմա, ընկերները, որ դժ բախտաբար ու ցավոք սրտի չկան հիմա, այն ընկերների հետ, որոնց հետ հանդիպում եմ դեռ մինչև հիմա, երևի ավելի հեշտ է, քան այն ընկերները, որոնք չկան ու ես հանդիպում իրենց ընտանիքի անդամների հետ, որովհետև հենց Վարդանի պատմություններում շատ պատմություններ կան, որ տիպիկ են, հենց շատ պրոտոտիպները կան հստակ, լրիվ նույնն են, տպավորությունը, որ հենց տենց էլ գրվել է այդ ամեն ինչը, բայց ինչ որ տեղել մի քիչ հանգստության զգացում կա արդեն այն պահից, երբ ֆիլմը արդեն էկրաններին է ու իսկապես մարդիկ ապրումակցում են, որտեղ ես վախ ունեի, որ միգուցե մարդիկ չապրեն մեզ հետ, միգուցե մարդիկ չընկալեն մեզ, չուզեն ընկալել, որովհետև ամենացավոտ գետին ենք մենք գտնում ու ամենացավոտ երևույթի մասին ենք խոսում։ Այսինքն չընկալեն ինչը, որ տղան վերադարձել է պատերազմից, չունի ոտք, բայց ապրում է լիարժեք ու բոլորից առավել սիրում է կյանքը։ Այո, մենք դա լավ արտահայտիչ ներկայացնում ենք հանրությանը, ու ես մտածում եմ, մարդիկ միգուցե ասեն, «Արա դա լավ, սեն եւ այլն, եւ այլն, եւ այլն»։ Բայց ես շատ ուրախ եմ ու շատ շնորհակալ եմ մեր հանրությանը, մեր հետևորդներին, որ մարդիկ իսկապես հասկանում են մեզ, մարդիկ իսկապես ապրում են մեզ հետ միասին,
ես կարծում եմ այդքանով կարելի ասել, որ մենք բոլորս հաջողել ենք ու բոլորիս այդ փոքրիկ ուղերձները ամեն մեկս մեր կերպարում մեր հոգին ենք դրել ու այդ մեր փոքրիկ ուղերձները ինձ թվում է հասել են մարդկանց։ Դա ուզում եմ առիթից օգտվել ու ձեզ բոլորիդ ասել, որ իսկապես փայլուն կատարում է դերասանական, էմոցիոնալ ամեն մեկը, հուզառատ, հուզիչ, ճիշտ տեղին, եւ ես առհասարակ երբ որ ես ինչ որ մի պրոյեկտում լինում եմ, շատ դժվարությամբ եմ նայում, որովհետեւ շատ բաներ, այսինքն շատ բաներ ինձ հիշեցնում են պրոցեսը, շատ հարցերում ինքս իմ նկատմամբ երկմտություն ունեմ, արդյոք հա ինքնաքննադատ եմ նայում, բայց ես իսկապես նայում եմ սերիալը մեծ հաճույքով ու ես հասկանում եմ, որ ես այդ ընթացքում իսկապես դառնում եմ հանդիսատես, որը հետևում է այս հետևյալ ճակատագրերին։ Այդ ինչ որ ես էլ եմ նկատել, կար քննադատ ենք երբաները խտել, այդ մենք բոլորս գիտենք, բայց ընդհանուր կարծիք, որ բարի է, լավն է, ջերմ է, շատ մարդիկ ասում են, մի քիչ ժամ էլ շուտ ենք նստում, չէ իսկապես ասում, մենակ այդ պոզիտիվ տրամադրությունն է տիրում էկրանի մոտ ու բոլորը ասում ջերմ, նայում, հա այդ թե ոնցի, բայց որ ինքը տարբերվում է հենց այդ ամեն ինչով, իր պոզիտիվով չէ հաստատ փոխանցում է, դա միանշանակ, ու բացի իմ կերպարից։ Նույնիսկ քո բացասական կերպարը իրականում, հետո մենք հիմա սպոյլ չանենք, այսինքն չմատնենք շարունակությունը, բայց նույնիսկ քո կերպարը հստակ խարակտեր ուներ, նկարագիր ուներ եւ ցույց էր տալիս, որ այս տղան ամեն դեպքում ունի դեռևս պահպանած բարոյականության որոշակի գծեր եւ կամք ու որոշում կայացնելու համար։ Ու բարության հետ կապված, իդեպ մինչեւ հաղորդմանը մեր այս մտքի մինչև հասնելը Նազենի հետ էինք խոսում, որ բարություն կա ֆիլմի մեջ։ Այո։ Ես անկեղծ երևի 4-րդ անգամ եմ արդեն դիտում ինչ էկրաններին բարձրացավ, մինչև էկրանները, էկրանի բարձրանալը 4-րդ անգամ արդեն դիտում ու 4-րդ անգամ մի տեսակ լրիվ այլ կերպ եմ մոտենում ֆիլմին, արդեն ուրիշ կերպ եմ, ինչ որ յուրովի մոտեցում կա։ Չէ, հետո ամեն մեկիդ կերպը ինքը շատ իրական է, այսինքն կյանքում կան այդպիսի մարդիկ, կան նմանատիպ ճակատագրեր, կան նմանատիպ վերաբերմունքներ, հարաբերություններ, հա, այնտեղ ինչ որ տեղի է ունենում ու հենց դա է ինձ թվում, որ նաև կապում է հանդիսատեսին։ Ինձ շատ-շատ են գրում, կանայք, երիտասարդ կանայք, երեխաներ, ամուսնացած, կամ բաժանված, կամ նոր ամուսնացող, տարբեր, բայց շատ դեպքերում ամուսնացած երեխաներով ու ասում են, որ առաջին սերիայից մինչև այն մեկը, որ արդեն տեսել են, լացում են անընդ մեջ, որովհետև նույնականորեն տեսնում են իրենց կյանքը այդ աղջկա կերպարի մեջ։ Այսինքն իրականում մենք այսօր ստեղծել ենք հայկական իրականության մեջ գոյություն ունեցող ցավալի երևույթների մի հավաքական կերպար, յուրաքանչյուրիս մեջ ընդ որում, ոչ թե միայն Լիլիթի կերպարում։ Եվ այն, որ սերը պակասել է, այն, որ սովորականությունը սկսում է քայքայել ընտանիքները, այն, որ իրար չեն լսում եւ չեն հասկանում, որ անկեղծ չեն ընկերներով, կամ որ ուղղակի հանուշահի կարող են ինչ-որ մեկին զոհ տալ, կամ որ երեխաներ ունի ու բաժանված է, ուրեմն այլևս անձնական կյանքի իրավունք չունի, կամ եթե մայրը է, ուրեմն չի կարող պորտ գալ, չէ, մայրը իհարկե ամենակարող է, անում է ամեն բան, որ լինի ամենակարող, բայց մարդ է ի վերջո, մայրն էլ է մարդ։ Այո, Գրիշ, պատմիր քո ու քո կերպարի փոխհարաբերությունը։ Մի խայտառակ անձնավորություն։ Չար, չար, չար ջա ջա։ Էդի ասում եմ, այ, ուժս։
Քո այդ կապչունի բացարձակ այդ կերպարը, բայց դու այնքան իսկական ես այդ ամեն ինչ հանում։ Ինձ թվում էր, որ ես պետք է այնպես դեր, բան, դրական կերպարներով հանդես գամ այս իմ 35 տարիների մեջ։ Բացասական, հա, բայց մենք պետք է փակագծերը չբացենք, չէ՞։ Չէ, չենք բացում ոչ մի փակագծ։ Դե բացասական։ Բայց ես համաձայնվեցի, որովհետև առաջին առաջ այդ եւ բոլորը շատ հաճել է, որ լուրջ մեծ հավեսով է աշխատում։ Ստված հիաստափվել եմ ստեղծագործական։ Այդ այլ եմ անկեղծ ասում, մանավանդ COVID-ից հետո, բայց հիշում եք, ինչքան ես դեռ ծանր տենց վիճակում եմ, բայց շատ հավեսով էր անցնում ամեն մի րոպեն։ Իսկ երբարի առումով, այո, ես սկզբից ինձ թվաց չեմ կարողանա եւ ինչ որ հակասում ա ինձ այդ տեսակը մարդկային, բայց հետո ստացվեց ինձ թվում, այլ, այսինքն տենց։ Մի բան ասեմ, երբ մենք ընդհանուր ընթերցման նստած էինք, հրաչ դեռ նոր առաջին մի քանի օրներ ու քո կերպարի վերջնական հերոսին, թե ով է կերտելու այդ կերպարին, ես օրինակ չգիտեի, եւ հրաչը ասաց, դե մտածում եմ Գրիշա Աղախանյան, այնքան տարբեր էին ռեակցիաները, ու ես իմանալով ու գիտակցելով, որ դերասանը լինում է շատ տարբեր տեսակների, նույնիսկ ես չպատկերացրեցի, թե ինչպես կարող է պոզիտիվ, հումորային, լրիվ ուրիշ տեսակի ու որակի մեջ դերասան Գրիգոր Աղախանյանը խաղալ այդ կիսաչարագործին։ Կիսա, որով հետո չարագործի։ Բայց ասեք, Գրիշը դան այն ծրանով, որ մենք հենց հրապարակում արդեն նկարում ենք, ասենք ես այսպես նայում եմ այդ շուբակուն, ասում եմ, ու շատ մանրիկ խաղերով, շատ քո։ Ես այնտեղ պատերն եմ ջարդում։ Ինչ անես այդ բանանում։ Ինչ էր ուտում։ Ֆիստակը։ Այդ ֆիստակով մանրիկ, բա որ ինձ չէր հյուրասիրում, ուզում եք։ Ես նա։ Մարս, դու կարողացար այնպես անել, որ այդ փոքր կերպարով ֆիքսվելը շատ ավելի բարդ բան է, ինձ թվում է։ Ու վստահ եմ, որ քո մոտ դա շատ լավ ստացվեց, որ սենց սերիայում 2 ռոպեանոց տեսարանը, 1.5 ռոպեանոց տեսարանը սենց մտնում դուրս է գալի, բայց արսը անում է այդ, ինչ որ պետք է այդ մի ռոպեում, կարողանում է անել։ Աղբարի կերպարի հիշեցի, չէ, էլի, նորից ասում, Գրաչը, այն տեսանկյունից, որ դու կարողա չմտածես, ինքը այտենց բախշի դեր էր, որ հետո չէ, հասկանաց, որ Գևորգը Շադրյան, որը դիզայներ է մասնագիտությամբ, նաև այնքան օրգանական էր, որ նայում ես, ասում ես, հետաքրքիր է, որ չլինելով դերասան, ունի շատ ավելի հետաքրքիր օրգանիկա, ու մանավանդ քո ասած Փյուրքահայի այդ բարբարով ներկայանալը եւ միշտ այդ հետաքրքիր ընտանիքներ մենք ունենք այդպեսի, չէ՞, ասենք Երևանցի հենց կոնկրետ քաղաքային ծնված, մեծացած ու ինչ-որ Փյուրքահայի հետ հետաքրքիր ընտանիք կազմած, այ շատ բնորոշ ընտանիք է։ Այսինքն կոնտրաստ է, բայց ինքը էլի շատ նորմալ կյանքում հաճախ շատ օրգանիկ է։ Իմ ամուսինն էլ էր շատ կոնկրետ, որովհետև նախկին ամուսինը իմ չէ, կերպարի։ Կերպարի։ Այս այսքան հատվածն են կտրելու ու գնալու, չասենք իմ ամուսինն էլ էր այդպես նախկին։ Նախկին։ Որ ինչ որ ասում էի, որ հաստորեն, ասում եմ, բաժանվել է, թաղ են բույը։ Արտաշն էլ եկավ, շատ կարճ խաղաց, շատ, այսինքն կարճ էր իր կերպարը, բայց պրոֆեսիոնալ, հավա, քիանալի եկավ, իր անելիքը արեց, կյանքս փչացրեց գնաց։ Չէ, մենք հիմա չնեղացնենք, բայց իրականում բոլոր դերասանների մասին է խոսքը գնում, ամեն մի տեսան իր հետաքրքրություն ուներ, Ժան Նշանյանից սկսած, վերջացած, ընդհանուր ամենափոքրիկ այդ կերպարը Արտաշեսի մասին է խոսքը գնում։ Արտակը Լևն էլ, չէ՞, Լևան։ Լևը ֆանտաստիկ էր։ Լևանը, Լևոնին, Լևոնը Հախվերդյան, որ այդ տանգո էինք սովորում Ռուբոյի թեթև ձեռքով առավոտ 6-ից։ Բա որ Արտակը ինձ չեմ ասի։ Արտակն էլ էր։ Բա Արտակը, որին ես պետք է ապտակեի ամեն անգամ, ասում էի՝ դու հանգիստ արա քո անելիքը, ու ես քեզ նորմալ կապտակեմ, լավ չլարվես, բայց այնպես էի ապտակում, այստեղ ուրել։ Ու դու բոլանը կարվես մոտ 30 անգամ։ Քեզ Լևը կարելի է։ Լևինն է, Լևինն է։ Եվ Լևինն է, Լևինն է, Լևինն է։ Հա, դու ես այդ ինքը ամբողջ սերիայի ընթացքում ես ու մռնում ապտակում էի։ Ստեփանը։ Ստեփանը ապտակել։ Չէ, բայց Ստեփանը։ Ստեփանը Ղամբարյանը։ Ես ավելի ծիրած տեսանից եք։ Շատ լավ։ Իդեպ է իր գտած բաներն են։ Շատ լավ։ Շատ լավ, Ստեփա Կիրակոսյան, Անահիտը, Նարինկան Գրիգորյան, մի խոսքով բոլոր ենք դրա։ Մի մեծի ռուբ, բայց ինձ շատ նաև ասում են, որ քո մասին են սենց սիրուն երկար տողեր գրում։ Նախ սկզբից առաջին 2-3 սերիան մարդ եմ մտածել, որ մենք եղբայրներ ենք։
Հետո հասկացան, որ մենք ընկերներ ենք, բայց ջան, հարց չկա, մենք հիմա շատ թանկ ընկերներ ենք ու համել աղբերներ ենք, ու շատ գրում են, որ Ռուբենը, մենք, բա, մենք գիտենք, որ ինքը լավագույն բալետ մաստերն է, լավագույն բալետի արտիստն է, բայց մենք չգիտենք, որ ինքը ցեզ գժական դերասան է եւ խոսիր ես ամեն ինչի մասին, Ռուբ ջան։ Նախքան մեր ֆիլմը դուք հիմա քննարկում եք վաստակավոր արտիստ։ Մենք հիմա actors on actors ենք անում, իսկ ավելի շատ։ Նախքան մեր ֆիլմը իրականում մի քանի փորձ ունեցել եմ, բայց այն ինչ որ կատարվեց մեր այս աշխատանքային process-ի ընթացքում, թե ի սկզբանե մեր որ հավաքվում էինք, սկսում էինք կարդալ միասին, հա, օֆիսում միասին ծանոթանում էինք, շփվում էինք, հետո իրար հետ փորձում էինք մաքսիմալ շատ ժամանակ անցկացնենք, որպեսզի շատերս իրար գիտենք, ես մասնավորապես իմ մասն եմ խոսում, հա, շատերս իրար գիտենք, բայց աշխատանքի ու մեր մասնագիտության, հա, սպეციფიկայի ձևելով չեն կարողանում աչքի հանդիպել ու շփվել։ Մենք առհասարակ այս պրոյեկտի, մեր ֆիլմի շրջանակներում ենք իրար ծանոթացել, շփվել ու նույնիսկ հիշում ես մի տեսանա ամենավերջում, որ պետք էր նկարվել, սկզբում էր նկարվել, հետո մայստրոն, քանի չէ եկի ասենք մայստրոն չհավանեց, հետո նորից նկարեցինք, որովհետև այդ ընթացքում մեջ ջերմությունը ձեռք բերեցինք միանշանակ, բայց մոտեցումը լրիվ այլ էր, գուցե մեր ամենա այդ չարաբաստիկ այդ 2020 թվականից հետո վերջնամասն էր, չնայած մենք դեկտեմբերի կողմ էր, որ սկսեցինք հանդիպել, յուրաքանչյուրիս մոտ լրիվ այլ մի հոգեվիճակ էր տիրում, գուցե դա էլ իր բանն ունեցել, հա, փայաբաժինն ունեցել, բայց մոտեցումը ու պրոցեսը լրիվ այլ էր, իմ փորձերը միջև ես կարող եմ համարել, որ լրիվ այլ պատկերացում եմ ունեցել նույնիսկ աշխատանքի վերաբերյալ, ֆիլմային աշխատանքի, սա ճիշտ է, սերիալը 16 մասանի, բայց կարող եմ ինքս ինձ իրավունք վերապահել ու ասել, որ սա լրիվ գեղարվեստական ֆիլմի մոտեցում է, թե դերասանական կազմի մասն է խոսքը գնում, թե աշխատակազմի մասն է խոսքը գնում, մեր գրիմյորներից մինչև տեխնիկներ վերջացրած, սցենարային 80, եթե ոչ ավելի մասնակցությունը Բրաջ Քեշիշյանի, որ ամբողջությամբ sense տակնով վրա էր արել ու լրիվ այլ մի հատ պատկեր էինք ստացել, լրիվ այլ մի հատ ֆիլմ էինք ստացել, թե նաև հենց նույն օպերատորի կամ չգիտեմ հնչյունային ռեժիսորով վերջացրած, դա այս էներգետիկան է, որ հիմա էստեղ պայտակ շեղվում եմ, ինձ թվում է տենց մեկ վստաց ենք, չգիտեմ, նազոյի տանը, ֆիլմում էլ էի պայտակ շեղվում, չէ չի նելու, այս պահին կարճ դադար, որից հետո մենք շարունակում ենք մեր զրույցը, մնացեք մեզ հետ։ Շարունակում ենք ներսարի գիշերային շոուն, դուք արդեն հասկացել եք, ինչ տաք միջավայր կտիրի այսօր ներսում, որտեվ այստեղ են ընկերները ու այստեղ ենք հավիրում նաև այս ընկերության մեղավորին, երջանկության մեխանիկան ֆիլմի բեմադրող ռեժիսոր Հրաջ Քեշիշյան, ներս եկեք պարոն Քեշիշյան։ Սաներիս ողքի։ Այո, ողքի։ Պարոն Քեշիշյան, իրանք այսօր սաղոր նստած իրար գովում են, ո՞ ինչ լավ էր դու խաղում, դու ինչ լավ էր խաղում, ինձ հետաքրքիր է ով էր ավենալավը խաղում, հետո ում հետա ավելի հեշտ աշխատել։ Այսքան անզեն աչքով դա չի երևում։ Չէ, անգերց ասած։ Այ բոլոր արձանի արա։ Բայց իրականում չէ, բարդ հարց ես տալիս, որովհետև յուրը կրիվ ես գցում, էլի, հա, սպրովոկացիոն շոու է դեպքում։ Դե կարող եմ ասել, այս տեսարանում այս դերասանը, այն մյուս տեսարանում այն դերասանը, սա ինձ կարող եմ շատ երկար պատմել, բոլորը։
ես դիսկոմֆորտ չեմ ունեցել նկարահանման հրապարակում, որովհետև կարող է բարդություններ ենք ունեցել, կարող է փորձ շատ ենք արել, կարող է փորձել ենք գտնել ինչ ուղով գնա, ինչ տեսակ լինի այդ տեսարանում, այդ կերպարը, բայց ստացել ենք արդյունք։ Հիմա այդ արդյունքը արդեն դատողը դիտողն է։ Դատողը դիտողն է, լավն է։ Հա, շատ։ Ստատուսի թեմա էր։ Հա, դա է։ Տեսնենք, մինչև վերջ գնանք, հասկանանք ինչպիսին կլինի։ Ես ուզում եմ ասել, որ 2020-ը, որի մասին մենք գիտենք բոլորս, այդ մեր բաց վերքն է, բացարձակ չսպիացած, 2020-ի ավարտին ես ու վստահ եմ, որ յուրաքանչյուրը մեր նկարահանման թիմից ունեցավ ապրելու, թարմոց շնչելու, մի քիչ ինքը իրեն հետ բերելու հնարավորություն այս ֆիլմի նկարահանումներով։ Երեք հիմնական պատճառ. դու ուղեղը զբաղեցնում ես ստեղծագործական ընթացքով եւ դա օգնում է, որպեսզի դու ակամայից հավաքվես ու անընդհատ չմնաս քո ցավի ու ողբի մեջ, եւ միևնույն ժամանակ մեր ֆիլմը զուգահեռ էր այն նույն իրականությանը, որի մեջ ապրում ենք, ու թել-թել պատմում էր այդ պատմությունը Վարդանի կերպարից մինչեւ Ռուբենի կերպար, մինչեւ մյուսի երրորդի, այսինքն յուրաքանչյուրի կյանքում կարեն իրականությունը, որում մենք ապրում ենք եւ ապրում էինք, ու ես շատ շնորհակալ եմ, որ եղավ այդ հետ գալու, կյանքի գալու, այդ են Հենզելի Գրետելի թողած քարիքներն էին, հացի փշրանքներն էին, էլի տան հետադարձի ճանապարհի, որ այդ ճանապարհով հետ եկանք մեզ։ Այլապես ես չեմ պատկերացնում, թե ոնց էի 21 թվականում հայտնվելու կամ հայտնվելու էինք, թե ոչ։ Իսկ պարզվեց, որ 2021-ը շարունակություն դարձավ մեր ֆիլմի նկարահանումների, ու ամեն անգամ այդ պրոցեսից հետո մենք նայում էինք, ինչ ենք նկարել, մենք աշխատում էինք տեքստի վրա, սցենարի վրա, յուրաքանչյուրը իր կերպով էր դարձնում այդ խոսքը, որը ասում էր, եւ շնչող օրգանիզմ է այս կինոն։ Սովորաբար ասում են ֆիլմը ավարտվում է եւ վերջ, չէ՞, բայց չէ, ֆիլմը ավարտվեց եւ նոր սկսվել է նրա կյանքը։ Նախ շատ դժվար է, երբ դու ընդհանրապես կոտրված ես, ու այդ կոտրված ընթացքի ժամանակ, երբ քեզ առաջարկում են, որ պետք է նկարահանես կամ ինչ-որ մի գործ պիտի անես, ընդհանրապես շատ դժվար է գնալ այդ գործին։ Ես կարծում եմ, որ մենք այս ողջ պատմությունը ադապտացրեցինք մեր այդ պահի տրամադրությանը։ Սա, չգիտեմ, էլի ինչ-որ կինեմատոգրաֆիական ինչ-որ մի լուծումում այսպիսի բան եղել է, թե չի եղել, բայց մեր կյանքում դա ստացվեց։ Ես կարծում եմ, իմ գոնե իմ փորձի մեջ սա ունիկալ է, որովհետև սցենարը ադապտացրել ենք մեր տրամադրությանը։ Մի բան ասեմ, հենց առաջին տեսարանը, որով սկսվում է Երջանկության մեխանիկա ֆիլմը 16 մասանոց, Շուշիի ամենաեական, մեզ համար ամենախորհրդանշական վանքի տաճարի մասին է, խոսքը Սուրբ Ղազանչեցոց եկեղեցու մասին է, եւ հենց այդ պատմությամբ էլ սկսում է Ռուբեն ճարտարապետը, եւ արդեն պատմում է, թե post factum ինչպիսին է եղել, ինչպես է կառուցվել, ինչքան ենք պայքարել եւ որ կետում ենք հիմա։ Եվ մենախոսությունները ֆիլմերից առաջ, որոնք պրոլոգները, էպիլոգները ուղղակի դաջվում են եւ սրտումդ եւ դեմքիդ շատ դեպքերում։ Ես հիշում եմ, մենք ոնց էինք սպասում, չէ՞։ Ոնց էինք սպասում ամեն անգամ։ Սպասում ամեն անգամ, ամեն անգամ։ Ու անակնկալ էր մեր համար, թե էլի նշեմ, ուզում եմ նշել, որ էլի դրանք ամբողջապես 99%-ը գրվել են հենց պարոն Քեշյանի կողմից խոսքերը։ Ռեժիսորը շնորհիվ է, ներողություն եմ խնդրում, որ կարողանա ստեղծես այն լավ ջերմ մթնոլորտ անմիջական նկարահանման հարաբերակ։ Չէ՞, համաձայնվեք, դա ոչ բոլորին է հաջող։ Այնքան ջերմ անմիջական, որ զրնես հավեսով նկարվես, եւ ես անգամ այդ ժամանակ մի ժամ շուտ էի գալիս, որ լինեմ այդ մթնոլորտում։ Դա միայն ու միայն Յուգասլավ հանգանոց պատոյով։ Ես նույնպես որին մասին ես լավ բաներ ասում։ Ես ինչ եմ ասում, այսինքն ջերմ անմիջական եւ պրոֆեսիոնալ, այո, որ շնորհակալություն այս մտքերի համար, այս մենախոսությունները, որ մենք գրիշի պալտոն որտեղ է։ Յուգասլավսկի։ Չէ, հենց այդ մենախոսությունների մասին են շատ մեր շնորհակալություն այս մտքերի համար, շնորհակալություն այս խոսքերի համար։ Ես առաջարկում եմ հիմա դիտենք մի հատված Երջանկության մեխանիկան ֆիլմից, որից հետո ասեմ, թե ինչ ենք անելու։
կամաց, որ չխանգարես երջանկությանը։ Երբ ավելի երիտասարդ էի, մարդկանցից պահանջում էի ավելին։ Հետևականություն ընկերության մեջ, հավատարմություն, զգացմունքներ։ Ես հիմա սովորել եմ պահանջել նրանցից ավելի քիչ, լինել կողքիս։ Եվ նրանց զգացմունքներին, ընկերությանը, արարքներին, ուղակի նրանց լինելու, նայն ուն որպես իրական հրաշքի, որպես Աստծո մեծագույն պարգևի, լուր, որ չվախեցնես երջանկությանը, որ եկել մտել եք հոտուն պատահմամբ կամ նախախնամությամբ։ Կամաց, վահել իր երջանկություն, այն լրություն է սիրում։ Շարունակում ենք ներսարի գիշերային շոուն և ֆիլմի պրոդյուսերն է Արման Միտոյանը, ֆիլմի երաժշտության հեղինակն է Հայկոն։ Մեկ-մեկ դառնում եմ սուբյեկտիվ, երբ որ սկսում եմ Հայկոյի մասին խոսել, և Հայկոյի հետ մեր մոտ այդ քիմիան ստացվել է դեռևս 94 թվականից, և ես այն օրը հասկացա, որ այդպիսի տարի չի եղել 94-ից մինչև այսօր, որ մենք որևէ տարում իրար հետ մի ինչ-որ գործ արած չլինենք։ Դա սկզբում երաժշտական գործեր էին, հետո դառան կինոներ, հետո չգիտեմ, նույնիսկ այն ամենափոքր գովազդային հոլովակ կլինի ինչ-որ տենց հետաքրքիր կոմպոզիցիա, բայց մեկա, մենք անընդհատ եղել ենք իրար հետ շատ պրոդուկտիվ, և մենք ենթադրում եմ, որ դեռ շատ գործեր ենք իրար հետ անելու, ու սա երևի իմ կյանքի ամենակարևոր ձեռքբերումներից մեկն է։ Մենք իրար հասկանում ենք կես խոսքից, ես կարող եմ, չգիտեմ, ինքնաթիռում ուղղակի շատ արագ պատմեմ սցենարը, ասեմ այս սենց հալնելու ֆիլմը, բան մեկ էլ ասենք հաջորդ օրը հեռախոսով ստանամ մի հատ մելոդիա, որ ասում եմ հլ լսի, ոնց որ այդ տրամադրությունը, ասում ես լսի, երկու բառ ես պատմել էլի, հլ լսի սցենարը չի էլ կարդացել, ոնց է ինքը կարողացել։ Շշմելու բանը Հայկոյի մոտ այդ վարկյանական հասկանալ, ըմբռնել ու անել, չէ՞, պրոֆեսիոնալիզմին ու անել այն ինչ որ պետքա, չէ՞, այսինքն չի եղել աջձախ, հենց այն ինչ որ պետքա ինքը դա էլ կտա։ Հետո երբ որ դու ֆիլմի նկարանման ընթացքում արդեն ունես քո ֆիլմի մելոդիան, արդեն գիտես լեյտմոտիվը ո՞րն է, դու սկսում ես սպարել այդ մելոդիայի տակ, դու սկսում ես այդ տրամադրությամբ ապրել, այդ տրամադրությունը փորձել, երաժշտության շատ բան է գալիս, էլ լողում ես։ Մենք ինքներս էինք կեսից սկսում երգել, հիշում ես, անընդհատ բաց ու այդ sense բանը դառնում է մեծ մտնոլորտ։ Ես ուզում եմ ասել, որ Հրաչի բոլոր ֆիլմերում իսկապես հետաքրքիր բան է դա, առանձին մի պերսոնաժ կա, որը երաժշտությունն է, դերասանները, իրենց հերոսները, ամեն ինչ կա, բայց նրանցից զատ միշտ ապրում է առանձին կյանքով երաժշտությունը, որը երբեք չի խանգարում, միշտ փոխլրացնելով միևնույն է ունի նաև դոմինանտ դերակատարում, շատ կարևոր, եւ այդ հայկոյական ձեռագիրը դժվելու բան է։ Երկու դրվագ եմ պատմում, նախ կա այդ 95 թվականին նկարահանված տեսահոլովակը, այդ 94-ին գրվել է այդ երգը, 95-ին ամռանը մենք գնացել ենք Ռիգա եւ նկարահանել ենք այդ տեսահոլովակը։ Ես դա պահում եմ եւ ցույց չեմ տալիս, որովհետեւ չգիտեմ այդ ոնց ա եղել, որ այդ մի տեսահոլովակը YouTube չի մտել, ու չկա ոչ մի տեղ, չկա այդ տեսահոլովակը, ու բանա դե Փառք Աստծո, որովհետեւ ինքը հետաքրքիր հիմա բանա դառել էլի, ընթացք կա, դիր նայենք։ Հիմա ես այդ երգը վերցրել եմ, գնացել եմ Հայկոյի մոտ ստուդիա, ասում եմ, ապեր ես պիտի անենք,
ասում եմ լավ ավելի այդ երկը, բայց ոչ բարերն եմ հիշում, ասում եմ ոնց, բարեր գրել եմ, արդեն պատրաստ, բայց լավ ես ոնց, նոր պիտի բան անեմ, նոր, ասում եմ չէ դու արա, ասում եմ ով է երկելու, ասում եմ Մերսեդեսն է երկելու, հա որ, ասում եմ հա, կարա, գիտեր Այկոն, որ ես երկում եմ, լավ դե որ ասում ես անենք, եմ որ ես շատ ցած բա, Okay, հետո գնացինք, հիմա պետք է գնա արդեն, հա, գործիքավորում ինքը արեց։ Հիմա գնացել ենք առաջի ձայնագրությանը, այն ալարկոտ բնավորությունը միացել է, ասում է, հիմա քանի ժամ եմ ես Ներսեսի հետ աշխատելու, ու մտա Ներսեսը արդեն ձայնագրության, մոտավորապես տևեց 15 թե 20 րոպե ամբողջ երկի ձայնագրությունը։ Մանյարը։ Հիմա ես եմ տենց անհարմար վիճակի մեջ, վատ եմ զգում, ասում եմ, բայց ես քաշուտ, պիտի երկար աշխատեք, մի քիչ տես բան, մի քիչ ասա ոնց երկի, ասես մաներ, ասում եմ երկել է, ինչ ես ուզում, ասես սաղ երկել է, ես էլ կա, ես էլ կա, ես էլ կա, մի դուբլից երկել է, վերջացրել է, մի խոսքով, ես անցանք, ես երկը եղավ, հիմա հաջորդ երկը, խոստովանությունը, որը բավական մեծ դիտումներ ունի YouTube-ում, այդ երկը արդեն տեղադրված, ասում եմ եւ ես երկն եմ ուզում, ասում եմ, դե բայց էս էլ ուրիշ երկա սրա բանը գործիքավորում եմ բավականին բարդաբար, ասում չեմ ուզում գործիքավորում, ուղղակի նվագի թող երկի, դե այդպես էլ եղավ, շատ մինիմալ գործիքավորմամբ, շատ արագ ու էլի Ներսեսը երկեց, հիմա ասում եմ, Հայկո, էս երկը գնալու է բան հանրայինի YouTube, եւ YouTube-ը այդ հեղինակային իրավունքները սկսելու է պրոբլեմ տալ, պետք է փակել բանը, ասաց հարց չկա, բայց հենց մեջ ջնջեմ, ու ջնջեց, միլիոններով վյուներ արդեն այդպես արվակը, ու ջնջեց Այկոն, ես այդպես բան, հիմար կատակ արեցել, ասիքը ջնջեց, ասաց հարց չկա, հենց մեջ ջնջեմ ու ջնջեց, այդ Հայկոյի ընդհանուր կերպարի մասին եմ ուզում ասել, թե ինչ տեսակ մարդա Հայկոն ու ինչ տեսակ կարող է կպնել գործին, ու ինչ տեսակ կարող է ստեղծագործել, որովհետև այս ամեն ինչ, ինքը ամեն ինչից էներգիա է ստանում, ինքը այս, ասենք թե մի կադրի, մի դրվագի վրա պետք է երաժշտություն գրի, մեկ էլ բանը մենք խոսում ենք, բայց շատ հետաքրքիր է խաղացել ստեղ նազը, բայց ո՞ Ռուբոն ինչ լավն է, լսի Ներսը, չէի սպասում, որ Ներսոն սենց բան կարող անի, այս սենց, հետո գրիշը, այսենց բանն է, շատ միշտ լավ արդյունք տվել։ Ես ուզում եմ ասել, Հրաչը նշեց մի խոսք, Հայկոն շատ նրբազգաց է, շատ, և բացառիկ երաժիշտ է, և իսկապես նա կախված է, ինչպես մեզնից յուրաքանչյուրը, լավ էներգիայից, լավ էներգիա ուղարկեք նրան, սիրո էներգիա ուղարկեք նրան։ Երեխեք, եկեք ասենք առողջություն Հայկոյին, թող շուտ ապաքինվի, թող դառնա ավելի ուժեղ, ավելի այս փորձության միջից թող արագ դուրս գա ու ադառնա ավելի ուժեղ ու ավելի շատ բան տամես, չգիտեմ։ Սիրուն, շատ սիրուն գործեր ստեղծի նոր, շատ սիրուն սերեր ստեղծի իր գործերի միջոցով, իր երաժշտությունը, սիրո երաժշտությունը, սեր տվեք, ինքը ամբողջ կյանքում բոլորից դա է տալիս երաժշտությամբ, ինձ միթե մենք վերջին ժամանակներս այդքան դարձել ենք կամ չարակամ կամ բան, որ չեն կարողանում, առողջություն, սեր, այս վերջերը սենց մի բան կա, կոմենտներում գրում են, վայ, ես ինչ սիրուն էստրադա ենք ունեցել, որովհետև ունեցել ենք գրողը տան, վայ, ինչ լավ, որ վերադարձել ենք լավ էստրադայի, վայ, ինչ լավ, որ հա, ոչ միայն ունեցել ենք, այլ նաև ունենք, այդ ամեն ինչը կա, ուղղակի պետք է փնտրել, գտնել ու ինչքան վատ է, չէ, օրինակ 90-ականներին ես վստահ եմ, այդ նույն էստրադային, այսպես քլունգները ձեռքը սկսում էին քլնգել, հիմա եկանք հասանք 2021 թվականը, ասենք ինչքան սիրուն էստրադային ունեցել ենք 90-ականներին, հիմա սկսում ենք քլնգել 2021 թվականի էստրադային, իսկ ինչի պետք է այդքան ժամանակ անցնի, մի 10-20 տարի կամ 30 տարի նոր սկսեն գնահատել,
Իսկ ինչի հիմա չեն գնահատում, իսկ ինչի հիմա չենք բարձրաձայնում։ Մենք շնորհակալ ենք, որ մենք հիմա ունենք 40 տարուց գնահատեն։ Ահա։ Չէ, տենց հարկ։ Չէ, բայց հիմա մենք ունենք Գրիգոր Աղախանյան, հիմա մենք ունենք Արսեն Գրիգորյան, մենք հիմա ունենք Ներսես Ավետիսյան, Նազեն Հովանեսյան, մենք հիմա ունենք Հայկի։ Մեզ պետք չի որ ասնի 40-50 տարի, մենք կարող ենք այդքան չապրենք։ Իրականում չէ որ դերասաննա կամ արտիստնա այդ էմոցիաները փոխանցում, չէ որ մենք ենք կարողանում մտնել մեր մաշկից դուրս գալ, մտնել մեկ այլ կերպարի մաշկ, որի այդ մաշկի միջոցով փոխանցեք այդ էմոցիան, այդ էներգիան, այդ պոզիտիվն ու նեգատիվը, ինչու՞ չէ նաև կապված դերակատարումից։ Բայց մեզ ուշադրությունն է պետք ընդամենը։ Մենք ոչինչ չենք ուզում։ Մենք ինչով ենք բավարարվում զավողություններով, մենք բավարարվում ենք խոսքերով։ Եկեք իրար, չգիտեմ, բարությամբ իրար այդ փոխանակեն։ Շատ շնորհակալություն ձեզ, մենք կարող ենք այսպես մի քանի օր զրուցել, խոսել, հաղորդում գրնել մինիմում։ Մի ուրիշ ֆորմատով ես խոստանում եմ, որ էլի ձեզ այսպես կհավաքենք ու մենք կսկսենք զրուցել։ Շատ շնորհակալ եմ ձեզ բոլորիդ անհատապես, սիրում եմ բոլորիդ անհատապես ու շատ շնորհակալ եմ ձեզ բոլորիդ, որ կակին կյանքում դուք ֆանտաստիկ մարդիկ եք։ Փոխադարձալ բար, շնորհակալ եմ։ Ապրեք, որ ներսում եք մեզ հետ միասին։ Ապրեք, շնորհակալություն իսկապես։ Ներսես, Սավետիսյան, մենք խոսեցինք այսքան ֆիլմից, խոսեցինք մեր մայստրոյի, մեր շատ լավ ընկերոջ Հայկոյի երաժշտությունից, արդեն սիրիկայություն կլինի, որ ես չերքեմ այդ երգը հիմա։ Այո, այո։ Դե ինձ սիրելի հեռուստադիտողներ, այսօր Ներսարի գիշերային շոուն այսպեսին էր, ես կարծում եմ, սա մեր ամենատաք ու ամենաջեմ թողարկումներից մեկն էր, որտեղ էստեղ էին իմ ամենասիրելի մարդկանցից մի քանիսը, բայց ես ինչպես դες խոստացա, կարճ դաթարից հետո ես պիտի կատարեմ Երջանկության մեխանիկան ֆիլմի սաունդթրեքը, առաջին սաունդթրեքը, սերը, իսկ խոստովանություն սաունդթրեքը մի քանի օրից կլինի YouTube-ում, մի քիչ էլ եք սպասում ու վայելում այն։ Այրվեց ու մոխրեցավ Քո աչքերի մթությամբ Կերվեց գիշերն այս անթափանց Ու ես դարձավ արվող մի աստը Ու խաչվեցին մեր հայացքները Խաժ ու կապույտ երկինքների Համար հոգի դեմ սեր, վերան մար սիրո հույսեր, դուր ինձ հույս և դուր ինձ սեր Թող, թող մարի խավար այս, թող կորչի անվերադարձ, թող լինի հույսեր հավատ Սեր
Մնալ մենակ կուզեի այս գիշեր ու թափառել այս անձրևին, լինել գերին գիշերների կամենավոր հարոսի պես, կանգնել թղծոտ ու լուր սպասել, գուցե մի օր ինձ կգտնես։ Ուղղաչվեցին մեր հայացքները խաժուկապույտ երկինքներին, բաց ինձ համար հոգի դեմ սեր, բերան մար սիրո հույսեր, դուր ինձ հույս եր, դուր ինձ սեր, թող, թող մարի խավար, սեպտեմբերի 28-ին մենք կարծում էինք, թե պատրաստ ենք փշուրներից հավաքելու մեր երջանկությունը։ Բայց ցավոք, երջանկության մեխանիկան խաթարված է, ու մենք դեռ երկար չենք կարողանալու լիարժեք լինել։ Լիահույս ենք, որ մեր հանճարեղ ընկերը Հայկոն կապակիմրի։ Երանի նրանց, ովքեր կկարողանան իրենց արթուն կյանքի ընթացքում գնահատել, սիրելու, խնայել մարդկանց։ Սիրել այնքան, ինչքան սիրում էր Հայկոն։ Արդյոք մեր սիրելի մարդկանց մենք հաճախ ենք ասում, որ նրանք թանկ են մեզ համար։ Արդյոք հաճախ ենք խոստովանում, որ նրանց կարիքը ունենք։ Արդյոք հետո չենք ափսոսելու չասած խոսքերի, չարած քայլերի ու անդառնալի բաժանման համար։ Թող քո լուսավոր հոգին ճախրի երկնքում, թող քո երկը սովորեցնի մարդկանց սիրել։